քո հորը պիտի շինի, ոչ թե վիրավորի, տղա ջան, քո հերը մարդասպան է, քո հերը տերորիստ է, կհասկանաս։ Մեծ բարի երեկո, մեծ բարի լուսելի ժողովուրդ, այսօր հունվարի 16-ն է։ Խոսում է ամենայն հայոց Վարդան Ղուկասյան։ Ես խոստացել էի, որ այսօր Երևանի ժամանակով երեկոյան կթողարկվի մեր ինտերնետական ձայնայինը, իհարկե նախատեսել էի երկու թեմա, բայց երրորդն ավելացավ կապված գազի գնի թանկացումը այդ ավտոգազալոթակայաններում։ Եմ որ ասում էին, էժան վառելիք ենք բերում, դրա համար ենք ես ըմլծում։ Նախ մենք տեսանք հիմա ինչ են այս բոզի տղեկը անում, մի օրվա մեջ ինչի թանկացավ գազը, ինչն էր պատճառը, որ թանկացավ ավտոգազը։ Հիմա են Վազգենի քուր բոզի տղեն, կլինի կասի Պուտինն է մեղավոր, Պուտինի ախրանան ծծնի նավարից։ Ինչն էր պատճառը, որ գազը թանկացավ, 100 դրամով մի օրվա մեջ, հարց, որ կհլեն գնալ լցեն ադրբեջանական նավթ, բենզին։ Հետո կասի մի ամիս, երկու ամիս այդ ադրբեջանական նավթ ու բենզինը կհավասարվի այն գնին, որը որ այսօր կա ռուսական նավթն ու բենզինը։ Ինչի, որովհետև հայ բիզնեսմենների 99% ինքը սովոր չի աշխատի 10-15-20% եկամուտով, ինքը պիտի աշխատի 300-400%, տասնապատիկ ավել անգամ եկամուտով, հակառակ դեպքում էդի բիզնես չի։ Այդպես են արել, որ դարել են օլիգարխ, հիմա կրզո բոզի տղում, ասա արի բավարարի 10-15% եկամտով, եփեք։ Ու եւ այսպես է շարունակ։ Հիմա այս ավտոշոֆերները իշխան գազ դծող կա պիտի հլնեին Նիկոլի Նավարին ծծնի։ Հսուս նստածելի անցամար է ծանեն վճարել, թանկ ու կրակ գազ դծել։ Ռուսաստանը գազը թանկացել է, չէ։ Ինչն է պատճառը, որ գազը թանկացավ։ Այդ ձեր տնողին ծծնի սաղ Կրեմլը։ Էդի մեկ։ Ծնող ծծնել ասի մի ծսենգավ, ուրեմն Վիկտոր Մնացականյան, նախին կենտրոնի թաղապետ, որ աշխատել է Նիկոլի օրոք թաղապետ, Նիկոլն է նշանակել, ինչ է սարքի կանադուր կալն, ով Նիկոլի օրոք աշխատել է, հնմա պատեետակա պրծապը խոսում է, ասում է թողի Նիկոլական է, հնալիստ է այ վիճա։ Միշիկի ճամբարի մեջ եղար, մեկ, Միշիկի ճամբարի մեջ, Սերի ճամբարի մեջ, երկու, դարից հետո անցավ Նիկոլի ճամբար, Նիկոլի ճամբարից անցել ես հիմա գնացել մտել ես Ռոբիկի ճամբար, հելմյատել ասում ես, թե թողը Նիկոլական է, իպ այ Նիկոլական է լողի, տուն ու տեղը ալամաշխարը ծծցնի։ Ի վրա մուտից անողի նման թեմայով մուտից անողի տուն ու տեղը ալան երկրագունդը ծծցնի։ Ես ասում եմ Նիկոլի սաղ չապահաստան անդամների սաղին ծծցնել, Նիկոլի տունը թունեց ես, պաշտոնապես հայտարարում եմ։ Ես Նիկոլականը տես բան եմ ասում, հիմա դու Նիկոլական չես, չէ, դու մտան ընդդիմադիր ես, քո հոբարեն, ես եմ իչեմ վաղը, առավոտյան ժամը 9-ին, դու չել ես, պաշտոնապես չհայտարարեցին, որ Նիկոլի տուն ու տեղը դու ծծցնես, կախորով պիտի ասես, ուրեմն դու բոզի տղա ես, դու խափամ ես ժողովրդին, դու Ռոբիկը, Սերժիկը, այս ընդդիմադիրը քել եք հրապարակային ասեք, Նիկոլ լավդ քուն եմ, Հետքան բախում եք ասեք, գնացեք Թիվլիսից ասեք, հետո հետ մի եկեք, կապ հետ եկեք, դուք գիտեք, պողում եք, ամեն ինչ ունեք, այդ ու լավը ծռեք ես, դու հերիք շիմա ունիս բխոսած, տեղը, կես սմո ես տենացած պատշեպտենը, դու ունես ժամանակ, միջև վաղը առավոտյան, այսինքն հունվարի 17-ը, Երևանի ժամանակով ժամը 9-ը, ես էլ չելան Նիկոլի Խլեշչարի հրապարակայնով է, ես շասեմ քո հետ ինչ կանեմ, ադիք երկուս, դու եք գրամիալ, երորդ, երեկվա ընկերուցից հետո շատ ազդվել է ընկեր լովիկը, մուսկուլնի, ասմատոգը մտել է, կրսել է, ընչիացենց, բանար է եւ այլն։ Լովիկ, տղա ջան, արիք ջան, ես չգիտեմ, ես հասկանում եմ, որ Ռոբերտ Քոչյանը քո հերն է, բայց քո հերը բոզի տղա է, տղա ջան, մասասպան, ահաբեկիչ, թալանչի, դու բնականաբար պիտի հիշես քո մանկությունը, որ եկել եք Երևան մի հատ թուրքական սվիթերով, լելո, ջեջոտ, մեջոտ ընտանիք էիք։ Վազգենի գլուխը աղացին, բերի հորը նշանակի պրեզիդենտ ընտրին, Զորով ընտրին, Քոչարյան Ռոբերտ առանց հայրանունի, դարավ նախագահ ու սկսեց երկիրը թալանել։ Հիմա այսօր հերերս ասում ես, թե իմ հորը քրվում է, քո հերը ընդդիմություն է խաղալ պարլամենտը, մեզ ասենք քանի տարի է, ուզեմ հարց տալ։ Հորդ գույքից Ինչն է պետությունը բռնագրավ է, Համխիշենկը, Հուսայն Պողոտայ,
это аэропортնի, բանկերնի, Toyota Service, նայրի իշուված քիչն են կողով ձևից արել։ Ոչ մի բան, բայց ինչ հերոսատեմություն։ Հայաստանի Հանրապետությունը պարլամենտական երկիր է։ Դուք հանձնեցիք Արցախը, դուք այդ ասպրամ ակարգի հետ միասին, որ ասում եք կողմեք թե ոչ, իրանց է հանձնելու։ Ասպրամը պիտի հնիասի կողմեք թե ոչ, օրս գերեզմանի վրա կակելու։ Էդի նույն բանն է, ասպրամ թե սակնես կասես։ Չես ասում, չի անգամ, բայց իրանց է հանձնելու համար ինչ այո ոչ է իրանը, այ պորնիկ ստող։ Կամ որ հելն եք ժողովրդին խափում եք։ Ասում եք թե այն սիրուշը մտող հղի է, զարդի լավ է երկը, բայց լավ ինչ է լավ, արեստական փորը դրել է թվարում է ժողովրդի դեզ, հետո վերջը մտող գրած Ամերիկանն է մեր խապերես, գիտես ինչ տղա ջան, դա ձեր ընտանիքի ազնական գործն է, կուզես սուրագատ հարցի, կուզես տրանսվիստի երեխա ունեցի, կուզես կլի կսի թե ես չեմ ուզե օրին կնգատելոն հայ գինեկոլոգնի տենան, տչի կո կնգատելոն ատամներով թե տեղերով, որ վախում ես հայ գինեկոլոգնի տենան, կարող են գնավորել, բայց ամերիկացի գինեկոլոգնի չեն գնավորի, բանը, բայց եթե դու պատյոտիկ ընտանիքի եք, այդ ամերիկաներով Ֆրանսիաները երեխա չի կնպերը, այդ Հայաստանը բերեիք, իհարկ, նույնց եմ ասեմ, ձերանսական գործն է, բայց ժողովրդին եշի տեղտի տրեիք, մի փոր դրեք ելեք զարդի լավ, երկեք բերեք ստեպ ուրիշը սրդի, վերջում են 4-5 օրեցոք, կենիկը պրեսը բացի կգնի խաղաղ օվկիանոսի ապերի մեջ, դլոցև չպծնելով վազվզի, սաղ, Մայամի բիչ, չգիտեմ, Մալիբու և ալն։ Ինչի ժողովրդի կտնեք էշի տեղ, լավ չեկապ չնամ։ Հետո էր կասեք կապուլկեն եկան, որ հերըց, հլը մեծմա Ռուսաստանի կուչեկը, դրանց Վարդան Ղուկասյանի դոգի ձայներն ու զմակիսի, ռուսների հետ բանակցություններ ավարը, ես իմ ինչեր անեմ և իան թվմա ես տեղ չեն իմանալու։ Ատես բոզի տղություն, մենականի կողերը, հլինած մեկ ալմտի YouTube տղաճան, հլինած հոկտեմբերի 27-ի կադրեն նայի օպերայում դիակները դրած, հորը բերանը միջև ագանջները պատած հռնում էր, երջանկությանը չապուսաման չկաց, երաբելուրում վազգենին թաղեց ձեռերը թապ տալով, կա, այդ սաղ վիդյոները կա, YouTube պոմից ճո, թապ տալով բերաները միջև բարձ իշնում են երաբելուրին, բակո հերը բոզի սղեն չի, աղովա տղաճան։ Այսքան այդ լյարդի ծծան հերած, որ կպել է երկրից, ծծան ու չի կշտանը։ Իշքան են հերած ասեք, թե կոմորը չես սիրն, Արմեն Գևորգյան ես տրպնան, չգիտենք առաջի լեդին հովա, բելանա, թե Արմեն չիքնա, այդ չորկով գյոթը, բայց ճիշտ խոսալը խոմ շատողություն չի, հիմա էլ եք նորից կնձեք վերաստատրվեք, ես ուզում եմ տենան ոնի կաղականուշն գալու միանալու կողորը, ես ոչ մի հարյակ չեմ տալու կաղականուշի, այդ համենը այդ ուժը որը մի, էդի կլի տաշիր, էդի կլի տագո, էդի կլի պողոս, պետրոս, մարտիրոս, ով միացավ կողորը, նշանակում է կիսելու է հոկտեմբերի 28-ի պատասխանատվությունը, կիսելու է քաղաքական սպանությունների պատասխանատվությունը, կիսելու է Ղարաբաղը հանձնելու պատասխանատվությունը, Կիրանց, Բերձոր, Աղավնոր եւ այլն, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը պարլամենտական է, Պարլամենտը պատասխան կուտա, ոչ թե մենակ Նիկոլ Բոլզիս տղեն, պարլամենտը, իսկ պարլամենտում նստացեք դուք, նստացա պատիվունեմը, նստացա կպը, որ այսօր կուզեք վերարտադրվեք ու ժողովրդին դրած էշի մեկ, ուզում եք վերարտադրվեք, բայց իմ խերի ծայրը դուք ծծել եք, այդ որ նաև դու տղաճան, սիրելի լովիկ, դու, այդ զորը տվել ես կծիր ճանու ճանտագիտ, Կերիք ես կսեք ես երեխան չի բերեմ որա իմ ֆիզանոմիան պչանա, բայ հարկ է, ինքը պետի նեժնի մարոշների, որ պարող տղերքը սիլիկոնովի բդերով, նայեք ընկատու խսխնեն, ացևով նաև են իրան, մուրե որ կողք տպրտան, ֆուտբոլիստներն ու պարողներ ունեն սիլիկոնովի բդեր, ինքը կուզի տոնց ստուրը կա, մենակ հոդուրը չի կա, ատիք մենակ հետանքից չէ, որդու մենակ յան տատխեց, ինք կուզի մնացած նաև յան տատխեն, ակարկա բորնի կնիկըտ, Սիրուշն, ոստրա նրա ունեցվածը գողացավ, չգիտեմ, պրոկոմեշ են զարդեղենները գողացավ, ու կասայից պիտի Ամերիկա ապրին, հազիր կհամոզեք որ չկա Ամերիկա, ոյթև համոզել եք, որ առաջի տիկին պիտի լի, առաջի պորիկ պիտի լի, այդ հոմերը առաջի տիկիներ, բայց չունեմ ասելու, խելուկ կնիկեշ, բայց էսի ագարկայա, էսի չի կարան առաջի տիկին, հասկնաս, լովիկ, ու սեղը դեղ մի նեղացած խոսա, դոգը իմ հորը կվիրավոր է, դոգը կո հորը պիտի շինի, ոչ թե վիրավորի, տղաճան, կո հերը մարդասպան է, կո հերը տերորիստ է, կհասկնաս, թե չէ, ու սուտի ընդիմություն որ կխաղա, կարող է գյուղի ժողովուրդը չեն հասկնա, բայց որ մենք կհասկնանք, որ մի թանանացը հորը ձերս հետ առան,
Ոչ մի բան, բայց ինչ խրեսատեմություն։ Դենա ցոքո հելին դել կոպի տարասի։ Դենա կրասի։ Նիկոլա են փոխայը կքաշի տուպենին, տանի կողիցակը Սերժի հետ միասին ճաղուր բանկենեն։ Վերջացրեք ժողովրդի դնել էշիտեղ, այլ լավացրացնեց, վերջացրեք։ Այս ժամանակ չկար Վարդան Ղուկասյան, ինչ կուզեի կենեիք, ձեր արբանյակ կուսակցություններով, բայց հիմա կա, ինչքան էլ որ բանտումա, ինչքան էլ որ բելեքնեմի կալյոգու կաշարել էին, ընձի հելևըտ պահենգը, կսեն տուրպ ասեք կեց մեն երորդ երկին ասմեն չէ, դու պիտի մնաս Ամերիկա, նա ժերանը փոշմանել է, այ քեզի տար, նա քանի կարաս մեկ կենա, հիմա սա չէ պիտի մնաս, ասենց հավիճակը, բայց շուտ է ուշ, դրել պիտի բացվի, խուտ չեն կրնա մնան տակ, կհասկնաս նովիկ, գնակ հո ագարխակը գացիրությունը, խեք աղբորը բան չեմ ասում, լովիկ, Խելոքի համար նստած արանթալանացը, նստած վայելմա Toyota Service կաշխատացնի, բայց ակարակակնիկը չէ, տերվի լետիկ ուզեր, վաղ, էլմար չկաց, չոլախը պիտի տերվի լետիլնես, իշքան մեղ կայր ժողովորդը, որ ընգել այս իրեք բոզի տղի արանքը չի կարեմ դուրս գա, այս 30 տարի այդ երկու հարատախուսներ չի կարում 30 տարի ընկել ենք Սերժ Գյուրոբեկի ձերը ու չեն կրնա պրծնեք մի հատ Վարդան Ղուկասյան է հայտնվել որ ինչ-որ մի ձև ուզում է ժողովրդին ազատից իրեք գլխանի վիշապից այն երորդ գլուխը հեչ արձանասեք այն երկուսը հիմա հասկացաք այդ ադրբեջանական նավթ բան եւ այլն նույնիսկ եմ կգնում ժողովուրդ չմտածեք որ թուրքերի բերած բիզնեսը վառելիք բար դուք պիտի էժան գնով առնեք երբեք Էժան գնով դուք մենակ իմ օգտագործած տռուցիկը կարակառնեք։ Սրանք պիտի մեկին 10 մտնել։ Ու ակաժներից ով երեք, որ սրանից հետո չլեք ասեք էժան է, պիտի էժանը լցենք։ Բոզի տղեկ մենակ բանի մասին մտածում ու խոսում։ Իսկ այս իրեք գլխանի վիշապը Ռոբիկ Սերժիկ եւ Նիկոլ Թուրքից Ալևի Զոյտողանից հազանական պետարա, որ ինքնասիրություն չունեն։ Եթե նրանք իրենց երկիրը թալանում են, բայց գոնե ինչ-որ մի բան իրենց երկրի վրա դնում են։ Սրանք ոչ, տանում ուր ամերիկանո կբերեն, ակայանց կապիտալը ամերիկաները կտեղափոխեն, աստեղ կծաղկացնեն ու կզարգացնեն, ու նաև Եվրոպաներն ու Դուբայները, իսկ Հայաստանը կմնա մատվոր, ես ձեր տունը տեղը ծծնելու եմ ճիշտ մնաց, այսօր այսքանը, հարգանքներով ամենայն հայոց Վարդան Ղուկասյան, հաջողություն